Անցեք, խնդրեմ։ Այն կողմ չենք գնում։ Ոչ, այս կողմ։ Հաստատ։ Որտեղ է վերելակը, հա? Ինչու այսքան շատ մարդիկ կան։ Պատկերացում չունեմ։ Չմտածես, թե առաջին անգամ եմ գնաց գնստում։ Ինչ ես նայում։ Ոչ, ես պարզապես մտածում էի, թե դու ինչպես ես տեսնում աշխարհը։ Ես այն չեմ պատկերացնում այնպես, ինչպես դու, անտառները, անապատները, Նյու Յորքը, Փարիզը։ Դու այնպես էիր դրանք նկարել, որ չեմ կարող նկարագրել։ Դու իմ սենյակ ես մտել։ Լավ կլիներ, որ ծովն այդպիսին լիներ։ Որպես սպասավոր բավական հանդուգն ես։ Սպասավոր։ Այո, այսուհետ քեզ սպասավոր եմ կոչելու։ Բայց ինչու։ Ահա, ինքնաթիռ։ Ինչ, ինքնաթիռ, որտեղ է։ Ցույց տուր, որտեղ է։ Կարծես երազ լինի։ Մի փորձիր ավազի վրայով չես անցնի։ Լավ ես։ Ինչ եղավ։ Օ։ Հեյ։ Ուզում եմ պատասխանն իմանալ։ Մի անգամ հայրիկս հարցրեց, ինչ համ ունի ծովի ջուրը։ Փոքր ժամանակ նա ինձ տարել էր ծով, բայց ես վախեցա ալիքներից և չկարողացա մոտ գնալ։ Հայրիկս մահացավ և այդպես էլ չլսեց իմ պատասխանը։ Ես իհարկե գրքերից իմացա, որ ծովի ջուրն աղի է, բայց գուցե սա իմ միակ հնարավորությունն է դրանում համոզվելու։ Ինչ ես անում։ Բաց թող ինձ, այլասերված։ Հենց հիմա բաց թող։ Դու ինքդ էիր ուզում փորձել։ Աղի է։ Իրոք որ աղի է։ Ինչու է այսքան աղի։ Ուրախ եմ քեզ համար։ Այ, Հեյ, մի շարժվիր։ այն աղի է, շատ աղի է։ Վերջ տուր։